Այսօրվա դրությամբ մեր հաստատված զոհերի թիվը 135 է, բայց ցավոք մենք գիտենք, որ այս թիվը դեռևս վերջնական չէ, ունենք նաև բազմաթիվ վիրավորներ, և պարոն Պապիկյան, ես նախ կուզեի ներկայացնել օպերատիվ իրավիճակը այս պահի դրությամբ։ Պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, օպերատիվ իրավիճակը այս պահին գնահատվում է հարաբերական հանգիստ, երեք գիշերվա ընթացքում հրադադարի ռեժիմը պահպանվել է ստեյության, և կարող եմ նշել, որ զինված ուժերը շարունակում են կատարել իրենց առջև դրած խնդիրը։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը հստակ է և աներկբա, որ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները ներխուժած պետք է դուրս գան Հայաստանի ինքնիշխան տարածքից, ընդ որում ընդհանուր առմամբ ուզում եմ ընդգծել, որ խոսքը ոչ միայն վերջին օրերի իրադարձությունների մասին է, այլև նախորդ տարվա մայիսի 12-ին տեղի ունեցած խոզնավար հատվածում տեղի ունեցած ներխուժման մասին, և Հայաստանի Հանրապետությունը այս դիրքորոշումն է արձանագրել երեք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տեղի ունեցած քննարկումների ժամանակ, ըստ էության ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Հայաստանի դիմումի հիման վրա են քննարկումներ տեղի ունեցել, և երեք երեկոյան ես ևս մեկ հեռախոսազրույց եմ ունեցել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նախագահ երկրի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ, և պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ իրավիճակը պետք է շարունակի մնալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ուշադրության կենտրոնում։ Պարոն Միրզոյան, կուզենայի դուք 1-2 նախադասությամբ ներկայացնեիք երեք անվտանգության խորհրդում տեղի ունեցած քննարկումները։ Շատ լավ, մեծ երկու պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նշեցիք, երեք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տեղի ունեցել հատուկ քննարկում նվիրված մեզ հուզող հարցերին, մեր նախաձեռնությամբ եղել քննարկումը, սա արդեն երկրորդ քննարկումն էր, թեև հանրությունը մեծապես տեղեկացված չէ այդ մասին, 2 օր առաջ տեղի ունեցել ևս մեկ քննարկում փակ ռեժիմում, և ահա արդեն երկրորդը մեր պնդմամբ արդեն բաց ռեժիմում, նաև որպեսզի ողջ աշխարհի մարդկությունը կարողանա հետևել տարբեր երկրների, մշտական, ոչ մշտական անդամ երկրների դիրքորոշումներին։ Քննարկման արդյունքներով փաստաթուղթ առայժմ չի ընդունվել, բայց ուզում եմ հատուկ ընդգծել, որ սա որևէ կերպ չպետք է նսեմացնի տեղի ունեցած քննարկման կարևորությունը, որովհետև այնուամենայնիվ, նույնիսկ առանց փաստաթղթի, ըստ էության միջազգային հանրությունը շատ հստակ դիրքավորվել է հարցերի շուրջ, ես հիմա կթվարկեմ ձեր թույլտվությամբ, և այսպես երկրների ճնշող մեծամասնություն, ես հարկ չեմ համարում երկիր առանձին նշել, բայց երկրների ճնշող մեծամասնությունը ընդգծել են ուժի կիրառման անթույլատրելիությունը, Հայաստանի սուվերեն տարածքի անձեռնմխելիությունը, մինչև ներխուժումը տեղի ունեցած դիրքեր վերադառնալու անհրաժեշտությունը, օգտագործվել է ագրեսիա եզրույթը բազմուցս, այսինքն շատ հստակ ընկալում կա, որ սա ագրեսիա է, ներխուժում է Հայաստանի տարածք, որ թիրախավորվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, որ ներխուժողը պետք է վերադառնա ելման դիրքեր, և այլն, և այլն, ավելին ասեմ, բազմաթիվ երկրներ քննարկումներում խոսել են նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի մասին, և ըստ էության չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ Ադրբեջանի ղեկավարության թեզը, որը նրանք փորձում են շրջանառել 1 տարի և ավել, որ այլևս Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր չկա և Լեռնային Ղարաբաղ չկա, երեք իր համարժեք հակառակ արձագանքը ստացավ միջազգային հանրության կողմից, բազմաթիվ այլ կարևոր հանգամանքներ են շեշտվել, և սա, կրկնում եմ, սա միջազգային հանրության դիրքավորումն է այս հարցերի շուրջ, և
մենք պիտի շարունակենք աշխատանքներ այս ուղությամբ։ Անշուշտ ուզում եմ հարկե գոհունակություն հագնահատանքի խոսքեր ասել այն երկրների մասին, ովքեր համարձակորեն դադարել են այլևս հավասարության նշան դնել ագրեսորի և ագրեսիայի թիրախի միջև, բայց նաև պետք է խոստովանեմ, որ առանձին երկրների կամ երկրի դեպքում ունենք մի փոքր ավելի ակնկալիքներ և թերևս նաև գաղտնիք չի, որ որոշ դեպքերում այդ ակնկալիքները ոչ անկան արդարացան, այսքանը թույլ տվեք ավելի չմանրամասնել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այնուամենայնիվ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ մենք պետք է արձանագրենք, որ իրադրությունը մնում է լարված և անվտանգության խորհրդի ֆորմատով քննարկել ենք Հայաստանում ռազմական դրություն մտցնելու նպատակահարմարությունը և անհրաժեշտությունը և եկել ենք այն եզրակացության, որ այս պահին նման որոշման պետք է չգնանք։ Եվ բայց մյուս կողմից մենք նաև բազմաթիվ քաղաքացիներից և առաջարկներ ենք ստանում, նաև կան քաղաքացիներ, ովքեր ասում են, որ ռազմական դրությանն էինք սպասում, որպեսզի մասնակցենք մեր երկրի ինքնիշխանության և տարածքային ամբողջականության պաշտպանության, անվտանգության խորհրդի նիստում դա էլ ենք քննարկել և եկել ենք այն եզրակացության, որ եթե կան մարդիկ, ոչ թե հաստատ կան մարդիկ, ովքեր ուզում են ներգրավված լինել այս փուլում, նրանք կարող են սովորական ընթացակարգով, կամավորության հիմքով դիմել զինվորական կոմիսարիատներ և այդ խնդիրը կլուծվի, առավել ևս, որ մենք հիմա նախկինում կայացրած որոշումների շրջանակներում երամսյա հավաքների գործընթացը շարունակական է, ուժի մեջ է և կան բոլոր օրենսդրական հիմքերը, որոշումները կամավորության հիմունքներով քաղաքացիներին ներգրավել ծառայության մեջ։ Ճիշտ եմ ասում, պարոն Պապիկյան։ Պարոն վարչապետ, թե աշխարհազորի մասին օրենքը, թե երամսյա հավաքների կառավարության ընդունած որոշումները և պաշտպանության մասին օրենքի 29-րդ հոդվածը մեզ այդ հնարավորությունները տալիս են և բոլոր այն քաղաքացիները, ովքեր այսօր ուզում են կամավորության հիմունքներով զինվորագրվել և գնալ պատրաստության, անհրաժեշտության դեպքում նրանց կիրառելիությունը հետո ապահովելու համար, զինկոմիսարիատները պատրաստ են նրանց ընդունել և տեղորոշել ըստ վայրերի։ Շնորհակալ եմ, այժմ կուզենայի, որ արտակարգ իրավիճակների նախարար տեղեկություններ տար, թե ադրբեջանական ագրեսիայի հետևանքով քաղաքացիական ինչ ենթակառուցվածքներ են թիրախավորվել և տուժել։ Շնորհակալություն, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, մենք համատեղ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ, ինչպես նաև այն մարզային փրկարարություն ծառայության մարզային ճգնաժամային կառավարման կենտրոններ ստացված զանգերով ունենք բավականին մեծ ցանկ և այդ ցանկը հասցեական հասցեներով, անուն ազգանուններով ադրբեջանի ագրեսիայի հետևանքով տուժել են Վայոց ձորում մասնավորապես հյուրատներ, առողջարան, Կեշուտի ջրամբարն է, երկու արկընկել Չոպանուղին, հրշեջ փրկարարական ջոկատի շենքը և անձնական մի շարք մարդկանց օգտագործման մեքենաներ և այլ գույքեր։ Ինչպես նաև մենք ունենք էլեկտրամատակարարման գծերի հետ կապված խափանված մասնավորապես Սյունիքի մարզում, Սիսյան համայնքի Վաղատին, Որոտանավան, Շամպ, Դարպաս, Գետաթաղ, Լոր, Լեռնաշեն, Դաստակերտ բնակավայրերը սպասարկող էլեկտրամատակարարման գիծը։ Մենք ունենք նաև շտապօգնության մեքենաներ, որոնք որ ռմբակոծության հետևանքով վնասվել են կրկին Սյունիքի մարզում, և Գեղարքունիքի մարզում հիմնականում վնասվել են մարդկանց տները և հեկտաներով ծորենի արտեր, գարու արտեր և Սոտքում 55-60 տուն է վնասվել, անասնագոմեր, գազամատակարարման բազմաթիվ խողովակներ են վնասվել և մասնավոր մեքենաներ մի շարք։ Շատ լավ, ես
կարծում եմ, որ կարևոր է արձանագրել, որ բոլոր հասված վնասները մանրամասն գույքագրվեն երկու նպատակով. Առաջինը, մենք պետք է համապատասխան միջոցներ տրամադրի կառավարությունը լիարժեք վերականգնողական աշխատանքներ իրականացնելու համար և մասնավոր անձանց և համայնքներին աջակցելու և ընկերություններին աջակցելու, որպեսզի նրանք այդ կրած վրանցները փոխհատուցեն, այսինքն վերականգնեն. Հաջորդը շատ կարևոր է փաստագրել այս և այլ հանգամանքները իրավական առումով. Տիկին Վարդապետյան, դուք այսօր առաջին անգամ եք որպես գլխավոր դատախազ Հանրապետության մասնակցում մեր նիստին, կառավարության նիստին, և ընդգծելով այս փաստը, նաև հույս ունեմ, որ այս ուղղությամբ շատ մարակրկիտ աշխատանք կիրականացվի, և նաև ես տեղյակ եմ, որ մենք ունենք նաև ադրբեջանական ագրեսոր ուժերի կողմից ռազմական բնույթի հանցագործությունների դեպքեր, և այդ հանցագործությունների դեպքերը պետք է մանրամասն փաստագրվեն և հետագա գործընթացներում ընթացք տրվի դրանց միջազգային իրավական գործընթացների շրջանակներում։ Այստեղ ես կուզենայի նաև մեկ հանգամանք ընդգծել, որ շատ կարևոր է այս թեմայից դուրս, շատ կարևոր է, որ հատկապես ուշադրություն դարձնենք, նաև երեք պաշտպանության նախարարի հետ ենք այս թեմայով քննարկում ունեցել, որ Հայաստանի զինված ուժերի գործունեությունը խաթարելու ցանկացած փորձ պետք է ամենակոշտ մեթոդներով կանխվի, անկախ մոտիվացիաներից, անկախ գործող անձանց էմոցիոնալ վիճակից, ամենակոշտ մեթոդներով, և ես ուզում եմ, որ մենք սա հստակ արձանագրենք, և մենք դեպքեր ենք ունեցել ցավոք սրտի 44-օրյա պատերազմի ընթացքում և դրանից հետո։ Այդ գործերով լավ է, որ հիմա ինտենսիվ քննություն է գնում և դատական գործեր կան, և էլի եմ ասում, որև է անձի, որև է կարգավիճակ, թույլ չի տալիս օրենքից դուրս գործողություններ անել, և որտեղ որև է մեկը, էլի եմ ասում, անկախ էմոցիոնալ վիճակից օրենքի գիծը անցնում է, պետք է իրավապահ համակարգի հակազդեցությունը շատ կոնկրետ, արագ և ամենակոշտ ձևերով զգա, որովհետև սա եկեք արձանագրենք, որ սա պետական անվտանգության հարց է, և այստեղ մենք չենք պատրաստվում որև է կոմպրոմիսի գնալ։ Ուզում եմ նաև ընդգծել, որ մեզ համար շատ կարևոր է տեղեկատվական անվտանգության ապահովումը, և մենք տեսնում ենք, որ ինչ-որ կասկածելի անձինք կարող են կասկածելի տեղեկատվություններով սպառնալիքներ ստեղծել երկրի ազգային անվտանգության նկատմամբ։ Եվ այստեղ էլ մենք ժողովրդավարությունը ժողովրդավարություն, ամեն ինչ էլ հասկացանք, խոսքի ազատությունը, բայց այլասերվածներին պետք է թույլ չտալ այլասերվածություն մտցնել։ Եվ այստեղ էլ մենք ակնկալում ենք, որ մեր իրավապահ համակարգը ազգային անվտանգության ծառայությունը շատ կոնկրետ մեթոդներ և միջոցներ ձեռնարկի, հայտնաբերելով այդ թվում համագործակցող անձանց, որովհետև դա ըստ էության գործակալական ցանց է Հայաստանի Հանրապետությունում։ Ազգային անվտանգության ծառայությունը վերջին շրջանում շատ մեծ հաջողություններ ունի գործակալական ցանցեր բացահայտելու առումով, բայց կարծում եմ, որ մենք գործակալական ցանցերի հետ մեր պրոբլեմները դեռևս չենք կարգավորել, այսինքն չենք լուծել, և պետք է այդ ուղղությամբ շարունակենք հետևական աշխատանք իրականացնել։ Պետք է բայց այս ամենով հանդերձ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես նախկինում, մենք ներգրավված ենք քաղաքական գործընթացում, բանակցային գործընթացում, այդ թվում սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի հարցով աշխատանքային խումբը աշխատում է և սահմանային անվտանգության հարցերով, և մենք շատ հստակ է մեր դիրքորոշումը, որ մենք այո գնալու ենք բոլոր հնարավոր քայլերը ձեռնարկելու ենք կարգավորումների տևական խաղաղության և կայունության հասնելու համար, և սահմանների դեմարկացիա և դելիմիտացիայի ու սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի գործունեության առումով ուզում եմ ընդգծել,
որ մեզ համար անընդունելի է այդ գործընթացը տարածքային պահանջներ և նկրտումներ առաջադրելու նպատակով օգտագործելու ցանկացած փորձել եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը 29,800 քառակուսի կիլոմետր տարածք ունի և այդ տարածքի որևէ միլիմետրը քննարկման առարկա լինել չի կարող։ Ես ուզում եմ, որ մենք սա հստակ արձանագրենք և այս դիրքորոշումը որևէ հանգամանքի ներքո փոփոխության չի ենթարկվելու և կրկնում եմ, մեր քաղաքական դիրքորոշումը այն է, որ Ադրբեջանի ներխուժած ուժերը, ագրեսոր ուժերը պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից և մենք բոլոր ատյաններում և բոլոր հնարավոր միջոցներով պետք է հետապնդենք այս դիրքորոշումը և հասնենք առաջադրված խնդրի լուծմանը։ Ընդհանուր առմամբ սա էր իրավիճակի հետ կապված մեր գնահատականը, խնդրեմ, եթե այլ դիրքորոշումներ, կարծիքներ կան, համեցեք պարոն Միրզյան։ Պարոն վարչապետ, միայն ուզում էի ձեր ասածին հավելել, որ արտակարգ իրավիճակների նախարարի ներկայացրած տվյալները, ինչպես նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի և պետական մյուս գերատեսչությունների տիրապետության տակ եղած տեղեկատվությունը հանգամանալից կերպով և պատշաճ կերպով արդեն իսկ ներկայացվում է մեր միջազգային գործընկերներին, իսկ այն դեպքերում, որտեղ իրավական խնդիրներ կան և ռազմական հանցագործության տարրեր կան, մշակվում և հետագա համապատասխան ընթացք կստանան։ Շատ լավ, շնորհակալություն, խնդրեմ Տիկին Գրիգոր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կարևոր եմ համարում նաև հնչեցնել այսօր, որ քաղաքացիական ենթակառուցվածքներից զատ ադրբեջանական ագրեսիայի շրջանակում թիրախավորվել է հենց քաղաքացիական բնակչությունը, մենք արձանագրել ենք մեկ քաղաքացիական անձի մահ, որը վրա է հասել բեկորային վնասվածքից, անձը որևէ զինված ծառայության մեջ կամ որևէ այլ կերպ ներգրաված չէ, դրա վերաբերյալ կան ապացույցներ, առնվազն մեր հաստատության կողմից արձանագրվել է 6 վիրավորում ստացած քաղաքացիական անձի վերաբերյալ տվյալ, մենք նույնականացրել ենք այդ անձանց, այցելել ենք նաև, այսինքն կան այդ ապացույցները և այս ամենը ներկայացվել է արտաքին գործերի նախարարությանը, ինչպես նշվեց պարոն նախարարի կողմից, թիրախավորվել է բացի շտապ օգնության տրանսպորտային միջոցներից ու անձնակազմից թիրախավորվել են նաև լրագրողներ, դրա վերաբերյալ նույնպես կան ապացույցներ, ինչը միջազգային հումանիտար իրավունքի ու սովորույթային իրավունքի կոպտագույն խախտումներ են, մենք նույնպես շարունակում ենք հավաքագրել, նույնականացնել, իդենտիֆիկացնել նաև պատերազմական հանցագործության վերաբերյալ տեղեկատվությունները, դրանք նույնպես ամփոփվում են և այդ մասին կհրապարակենք զեկույց և իհարկե տվյալներով կկիսվենք առնվազն և իրավապահ մեր գոլեգաների և արտաքին գործերի նախարարության հետ։ Շնորհակալություն։ Համեցեք պարոն Քերեմյան։ Շնորհակալություն, մեծ հարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, պարոն Միրզոյանի խոսքի համատեքստում նշեմ, որ արդեն իսկ հարուցված են քրեական գործեր Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից ագրեսիայի ակտ իրականացնելու, ինչպես նաև միջազգային մարդասիրական իրավունքի կոպտագույն խախտումների վերաբերյալ լայնածավալ քնչական գործողություններ են այս պահին տեղի ունենում, լրացուցիչ քնչական կոմիտեն հանդես կգա այդ արարությամբ։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, նաև այսպիսի վերջին օրերին այսպիսի մի խոսույթ կա, որովհետև նաև այն համատեքստում, որ գիտեք, որ շատերը ակնկալում էին, որ ռազմական դրություն կմցվի և այդ համատեքստում այսպիսի խոսույթ էր ձևավորվել, թե ինչպես ինչ անեն քաղաքացիները, ես կարծում եմ, որ առաջինը ամենակարևորը մենք որևէ պարագայում չպետք է մոռանանք պետության բնականոն գործունեության և գործառույթային դերը կատարելու անհրաժեշտությունը և խոսքը վերաբերվում է նաև տնտեսությանը և սա չափազանց կարևոր է, իհարկե մենք ամեն ինչով պետք է աջակցենք զինված ուժերին և էլի եմ ասում
կան մեր հայրենակիցներ, եղբայրներ եւ քույրեր, ովքեր իրենց պարտքն են համարում մասնակցել ամիջականորեն երկրի անվտանգության ապահովման, արդեն ասացի, որ նման քաղաքացիները կարող են ցանկացած պայով, ոչ թե սպայես, դրանից առաջ էլ կարող են դիմել համապատասխան կառույցներ, զինվորական կոմիսարիատներ, մեր մյուս քաղաքացիները, պետական պաշտոնյաները, մասնավոր հատվածը պետք է ամենօրյա աշխատանքով ապահովեն երկրի բնականոն գործունեությունը, որովհետև դրանից է կախված նաև մեր զինված ուժերի նյութական ֆինանսա-տնտեսական ապահովումը, ինչի մասին մենք ոչ մի վարկյան չպետք է մոռանանք։ Խնդրեմ, պարոն Կիրակոսյան։ Շնորհակալություն, մեծարուքը պարոն վարչապետ, կապված գործընկերների կողմից բարձրացված հարցերի նկատի ունեմ մարդու իրավունքների խախտումների և պատերազմական հանցագործությունների դեպքերի հետ և նաև քաղաքացիական օրենքների վնասման ու միջազգային մարդասիրական իրավունքի խախտումների հետ, արդեն իսկ բոլոր պատկան իրավասում արմենների հետ ակտիվ աշխատում ենք, եվրոպական դատարան արդեն իսկ ներկայացրել ենք մի քանի իրար համալրող դիմումներ վերջին երկու օրվա ընթացքում, թե մինչ անգամ միջոցներ կիրառելու պահանջով, և նաև ստացել ենք արդեն պատասխանները, և հատկապես խոսքը վերաբերվում է թե կերևարված անձանց իրավունքների երաշխավորման, ինչպես նաև այս պայտրությամբ հավաքագրվում է մնացած ավելի լայնամասշտաբ հասցված վնասի հետ կապված ապացույցները, որոնք մեր ընթացիկ տարբեր միջազգային իրավական գործընթացների շրջանակներում, տարբեր մենք ունենք մի քանի միջպետական գործեր եվրոպական դատարանում, ունենք արդարադատության միջազգային դատարանում վարույթ այդ բոլոր վարույթների շրջանակներում ներկայացնելու ենք, անպայման հավաքագրում ենք հիմա։ Շնորհակալ եմ, պարոն Կիրակոսյան, հարգելի գործընկերներ, կա տեսակետ, և ես կարծում եմ, որ այդ տեսակետը ամենևին էլ անհիմն չէ, որ Ադրբեջանի ագրեսիան Հայաստանի Հանրապետության դեմ, ագրեսիայի նաև հայկական ժողովրդավարության դեմ, և կարծում եմ, այս տեսակետը իրապես ամենևին էլ անհիմն չէ, պիտի արձանագրեմ, որ իհեճուկս բոլոր հարցակումների Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է ժողովրդավարական բարեփոխումների գործընթացները, այդ թվում տնտեսական բարեփոխումների և բոլոր ուղղություններով բարեփոխումների գործընթացները։ Մենք պիտի նաև շատ մեծ ուշադրություն դարձնենք մեր զինված ուժերի բանակի բարեփոխումներին, որ հետ կապված այս ընթացքում ձևավորվել է հսկայական օրակարգ, և այդ օրակարգը ըստ էության իրագործման փուլում է, և մենք պետք է հետևողականորեն և շարունակաբար առաջ մղենք այդ օրակարգը, և մենք պիտի այնուամենայնիվ ընդգծեմ նաև, որ տեղի ունեցողը որևէ կերպ մեզ նաև ամենևին չի նսեմացնում խաղաղության օրակարգի կարևորությունը, ընդհակառակը ավելի է ընդգծում դա, և մենք հետևողականորեն գնալու ենք այդ ճանապարհով, բայց ուզում եմ նաև ընդգծել, որ երբ այս իրավիճակից դուրս մենք մինչև այս իրավիճակը ծագելը քննարկում էինք մեր առաջնահերթությունները առաջկա տարիների, ըստ էության ընդգծել ենք 3 առաջնահերթություն, որի ուղղությամբ մենք պետք է կենտրոնանանք և աշխատենք։ Առաջինը խաղաղությունն է, երկրորդը կրթությունն է, երրորդը զինված ուժերի բարեփոխումներն են։ Այս 3 առաջնահերթություններն են, որոնք մեր կարծիքով պիտի ապահովեն մեր երկրի անվտանգությունը և իրական զարգացումը, որը երկարաժամկետ առումով պիտի լուծի Հայաստանի Հանրապետության հարատևության խնդիրը, և իմ կոչն է, որ մենք այնուամենայնիվ ապահովենք համախմբվածություն Հայաստանի Հանրապետության պետական շահերի շուրջ, և Հայաստանի Հանրապետության պետական շահը պետք է դառնա որոշումների կայացման հիմնական ուղենիշ, և մենք պետք է առաջնորդվենք այս տրամաբանությամբ։
այլ դիտարկումներ կան իրավիճակի հետ կապված, համեցեք պան Գրիգոր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այն մտքի վերաբերյալ, որ սա նաև հարձակում է հայկական ժողովրդավարության վրա, կա նաև փաստական տվյալներ, այսինքն անցած տարի մայիսի 12-ին Ադրբեջանի ներխուժումը Հայաստանի սուվերեն տարածք նաև հարձակում էր հայկական ժողովրդավարության վրա, որտեղ Հայաստանը պատրաստում էր արտահերտ ընտրությունների, ժողովրդավարության ամենակարևոր գործիքներից մեկն էր փորձում գործարկել ներքին կայունություն և ճգնաժամը հաղթահարելու նպատակով, և համոզված ենք, և նաև մեր գնահատական այն է, որ Ադրբեջանը փորձել է հարձակում գործելով Հայաստանի Հանրապետության վրա, նաև հարձակվի Հայաստանի հարձակում գործադրի հայկական ժողովրդավարության վրա, և այսպիսով մարտահրավեր նետի Հայաստանում տեղի ունեցող ժողովրդավարական գործընթացներին։ Շնորհակալություն։ Միանգամայն համաձայն եմ ձեզ հետ, պարոն Գրիգորյան, այն ժամանակ էլ մեր գնահատականը դա էր, որ տեղի ունեցած խոզնավար հատվածում տեղի ունեցածը Հայաստանի ներքին պրոցեսների վրա ազդեցություն գործելու շատ կոնկրետ նպատակ ուներ, և այս հարցակումը բնականաբար նույնպես այդպիսի համատեքստ ունի, և պիտի ասեմ, որ իմ գնահատմամբ նաև Հայաստանի տնտեսական առաջընթացի նկատմամբ հարցակում էր, այդ թվում 20 թվականին տեղի ունեցածը, որովհետև ի հեճուկս կանխատեսումների դուք գիտեք, որ ընթացիկ տարում Հայաստանը տնտեսական աճի բավական բարձր ցուցանիշ ունի, բայց խնդիրը նույնիսկ ընթացիկ ցուցանիշները չեն, համախառն ներքին արդյունքի կամ տնտեսական ակտիվության, ընդամենը մեկ շաբաթ առաջ հրապարակվեց տնտեսական ազատության համաշխարային ինդեքսը, որի արդյունքներով Հայաստանը տնտեսական ազատության ցուցանիշով աշխարհի 165 երկրների շարքում զբաղեցնում է 11-րդ հորիզոնականը, ընդ որում 2018 թվականի համատությամբ էականորեն բարելավել է դիրքերը, եթե չեմ սխալվում, 2018 թվականին մենք 46-րդն ենք եղել, և ընդ որում այս ցուցանիշը 20 թվականի ցուցանիշն է, իհարկե կան շահարկումներ, որ մեր բարելավումը կապված է նաև այն փաստի հետ, որ COVID-ի բերումով շատ երկրների ցուցանիշներ վատ տարածել են, բայց ես ուզում եմ վերադառնամ COVID-ի կառավարման շուրջ մեր հասցեին հնչած քննադատություններին։ Եթե աշխարհում բազմաթիվ զարգացած երկրներ COVID-ը կառավարել են այնպես, որ իրենց տնտեսական ազատությունները էականորեն վատացել են, իսկ Հայաստանը COVID-ը կառավարել է այնպես, որ տնտեսական ազատությունը ընդհակառակը բարելավել է, սա նաև COVID-ի համավարակի կառավարման մասին է վկայում, ինչևէ, այո, մենք պետք է արձանագրենք, որ նման հարցակումները Հայաստանի երկարաժամկետ զարգացման ռազմավարությունների նկատմամբ են նաև, որովհետև ակնհայտ է, որ կան ուժեր, որոնք չեն ուզում, որ Հայաստանը դառնա մրցունակ պետություն։ Սա է ամենակարևորը, որովհետև այո, սա հարցակում է Հայաստանի ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության նկատմամբ, բայց որևէ ագրեսիա մեզ չի կարող շեղել մեր արժեքներից, մեր նպատակներից, որոնք ըստ էության արձանագրված են Հայաստանի Հանրապետության սահմանադրության ոչ փոփոխելի հոդվածներում։ Ես ուզում եմ ընդգծել, որ այդ նպատակները ոչ թե առանձին քաղաքական ուժի կամ առանձին քաղաքական թիմի են վերաբերվում, այլ դրանք արձանագրված են Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխման ոչ ենթակա հոդվածների մեջ, և հետևաբար մենք դա պետք է վերցնենք ուղենիշ և շարունակաբար և անհոգնել քայլենք այդ ճանապարով ի հեճուկս բոլոր դժվարությունների և խոչընդոտների։ Հարգելի գործընկերներ, կարծում եմ, որ և առաջարկում եմ, որ այսօրվա կառավարության նիստին մենք որևէ հարց օրակարգային չզեկուցենք, բոլոր հարցերը ընդունենք չզեկուցվող հարցերի ֆորմատով,
և այդպիսով ամփոփենք նիստը իրադրության հետ կապված, եթե այլ մեկնաբանություններ, կարծիքներ կան, համեցեք, եթե ոչ, ուրեմն անցնենք օրակարգային հարցերի քննարկմանը չզեկուցման տրամաբանությամբ, նախ օրակարգի նախագիծը պիտի հաստատենք, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգ հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ, ովքեր են զեկուցվող հարց հարցերը չզեկուցվող հարցերի փաթեթում ներառենք և ովքեր են կող չզեկուցվող հարցերի փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։